2016 թվականի հուլիսի 1-ին Cafesjian արվեստի կենտրոնում բացվեց միջթանգարանային համագործակցության շրջանակներում կազմակերպված Մարկոս Գրիգորյան խաչմերուկներ ցուցադրությունը։ Այն ներկայացնում է հայ կերպարվեստի ամենավառ անհատականություններից մեկի աշխատանքները։ Մարկոս Գրիգորյանը այն եզակի հայազգի արվեստագետներից էր, ով իր ուրույն տեղը գտավ 20-րդ դարի երկրորդ կեսի համաշխարհային արվեստային զարգացումների համայնապատկերում։ Նա արվեստագետ էր և արվեստի տեսաբան, կոլեկցիոներ էր և համադրող նաև կինոդերասան։ 1990-ականների սկզբին Մարկոս Գրիգորյանն իր հսկայական հավաքածուն և աշխատանքները տեղափոխեց Հայաստան, որի հիման վրա ստեղծվեց Միջին Արևելքի արվեստի թանգարանը, որը գործում է Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի ներքո։ Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի հետ համագործակցությամբ բացված Մարկոս Գրիգորյան խաչմերուկներ ցուցադրությունը մեծանուն այս արվեստագետի բազմազբաղ ու անսպառ անհատականությունը բացահայտելու ճանապարհին կարևոր հանգրվան է։ Մարկոս Գրիգորյանի ողբերգական մահվանից ի վեր սա առաջին ծավալուն ցուցադրությունն է Հայաստանում, որտեղ հիմնականում ներկայացված են ստեղծագործություններ Միջին Արևելքի արվեստի թանգարանից, ինչպես նաև այլ հաստատություններից ու անհատական հավաքածուներից։ Կենտրոնի արձիվ և Սասունցի Դավիթ Պարտեզի սրաններում ցուցադրված են արվեստագետի հողարվեստին և գորգարվեստին վերաբերող 24 եզակի աշխատանքներ։